is this standard of your army or this is pretty nice. Yeah? Yes, very nice. Սահատված է ԱՄՆ աջակցությամբ բարեկարգված զառուցումնական կենտրոնի բացման արարողությունից, որտեղ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մուրադական հայացքով ու դեմքի խրող տարտահայտությամբ արձանագրում են, թե ինչ հրաշալի պայմաններ են ապահովել զինվորականների կեցության համար։ Նրանք ակնհայտորեն առավել քան ոգևորվում են ամերիկացի պաշտոնյայի այն մտքից, թե ի տարբերություն Միացյալ Նահանգների զորամասերի պայմանները շատ ավելի լավն են, մահճակալները շատ ավելի լայն են, եւ այլն։ Yes, sir. Typically, in a lot of the barracks, you'll have more beds in a bigger room, so more people living together. That was my question. Yes, so it's nicer to have less people in one room like this. Հակառակ իրականությունը Գեղարքունիքի մարզում է, որտեղ ժամկետային 15 զինծառայող անմարդկային պայմաններում բնակվելով հրոճ արակի զոհ է դարձել, մոխրացել, մահացել։ Ավելի նեղլիկ երկաթե անկողինների վրա հերենիքի պաշտպանություն իրականացնող 18-ից 20 տարեկան երիտասարդները կյանքի ու մահվան հետ կռիվ տալիս պարտվել են մահին, գուցե նաև այն պատճառով, որ բնակվել են ճաղավանդակներով բանտված տանը։ Ով է որոշել զինվորականներին ճաղավանդակներով կացարան տրամադրել, կամ ինչու դրանք չեն ապամոնտաժվել զինվորականներին այդտեղ բնակեցնելուց հետո, շինության ներսում ինչու չի գործել հակահրդեհային համակարգը, պատասխանատու վերադաս զինվորականները ինչու չեն հետևել անվտանգության նորմերին, սրանք բոլորը հարցեր են, որոնք մի քանի ժամում ոտքի վրա չպետք է պատասխաններ ստանան ու բավարարված համարվեն սոսկ միայն 1-2 չինովնիկի աշխատանքից ազատմամբ։ ԿՊԱ-ական մեկ այլ պաշտոնյա էլ ազգային ժողովի անվտանգության ու պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը մոտ 1 ամիս առաջ վերամբարձ հայտարարություններով վստահեցնում էր. Հասկացողները հասկացան, թե նման կահավորանքի պայմաններում զինվորի կյանքը ինչպես կարելի է փրկել։ Քոչարյանի ասած, սահմանների աննախադեպ կահավորումն ու այդ կահավորման միջոցով զինվորականների կյանքեր փրկելը փաստորեն նման 30-ի։ Սեվակ Վարդումյան, ArmLur.am, լրատվականին։